Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Հարգելի հայրենակիցներ, շատ կարևոր հարց է քննարկվում, բայց հարցի քննարկմանը մենք պետք է մոտենանք համակարգային առումով. Կարծում եմ, որ այսպիսի մոտեցումները ընդհանուր համակարգային լուծում չեն տալիս, որովհետև հասկանալի է, եթե պետությունը հնարավորություն ունի զինվորական գրավչության նաև սոցիալական ուղղությունը բարելավելու, դա շատ լավ է։ Մեր պետությունը տարիների ընթացքում իր հնարավորության շրջանակներում ուրեմն այդ ամենը իրականացրել է։ Ես մեկ փաստ կարող եմ բերել, որ երբ ես ընդունել եմ պաշտպանության նախարարությունը, պաշտպանության նախարարության բյուջեն եղել է 110 միլիարդ։ 2016 թվականին հանձնելուց հետո միայն 110 միլիարդ աշխատավարձն է արդեն բարձրացել, այսինքն 200 միլիարդից 110-ը արդեն աշխատավարձն է եղել, և յուրաքանչյուր տարի մոտարապես 10-10 տարի եղել, որ 5% մենք ավելացրել ենք։ Այս առումով ես ուզում եմ արձանագրել հետևյալը, որ պետության մեջ, նաև պաշտպանության նախարարության մասով, աշխատավարձի դրամական բավարարման հավելումների և հավելավճարների համակարգը գոյություն է ունեցել, և նաև մեր տեսակետը հետևյալն է. Ատեստացիան պետք չէ կապել գումարի հետ, ատեստացիան դա որակավորում է յուրաքանչյուր զինծառայողի համապատասխանությունը պաշտոնին, կամ նա արժանի է առաջ խաղացման, կամ նա պետք է պաշտոնից ազատվի կամ տեղափոխվի հավասարազոր պաշտոնի։ Սա ստեղծում է նաև անհավասար պայմաններ։ Մեր տեսակետը հետևյալն է, որ պետք է ընդհանուր առմամբ վերլուծություն կատարել և բազային դրամական բավարարման և հավելումների, հավելավճարների քանակը բարձրացնել այնպիսի աստիճանի, որը որ հնարավորություն կտա նաև հետագայում այն, ինչ մենք ցույց ենք տալիս համացանցերով, լրատվամիջոցներով և այլն, դա հրամանատարական պատրաստության մաս է, և բանակում գոյություն ունի դասային որակավորման աստիճաններ, ինչը նաև համապատասխանում է այսօրվա ձեր ընդունած, ասենք, գերազանց լավ բավարար գնահատականների։ Այսինքն ատեստացիան հավասարեցնել, ատեստացիան նմանեցնել դրամական բավարարման անընդունելի։ Ես առաջարկում եմ, մենք նաև նախաձեռնություն համապատասխան ցուցաբերել ենք, ներողություն եմ խնդրում, ավարտում եմ, որպեսզի բանակում բազային դրամական բավարարման հավելումների և հավելավճարների ընդհանուր մակարդակը բարձրացվի։ Սա անհավասար պայմանները ստեղծում է։